Դեն շատ պատահական է ստացվել իմ վիդեո էդիտոր որոշել դառնալու process-ը։ Առաջ անգամ փորձել եմ վիդեո էդիտ անել, այսինքն վիդեո մոնտաժ անել, երբ քոլեջում էի սովորում ու մեզ պետք էր միջոցառման համար վիդեո հոլովակ սարքել։ Ինձ եղբայրս մոտ սովորացրեց մի փոքր ընդամենը ոնց կտրել վիդեոները, ոնց իրար միացնել, ու ասաց մնացածը, որ ինքնուրույն պետք է անեմ, ու ես տենց ամբողջ գիշեր, մի գիշեր չքնելով, արեցի իմ առաջի վիդեո էդիտինգը, ու ասեմ, որ բավականին լավ ստացվեց առաջի անգամի համար։ Հետո հետագայում արդեն, քանի որ սովորում եմ ռեժիսուրայի բաժնում, մեզ պետք էր մեր նկարած ֆիլմերը մոնտաժել, ու ավելի հարմար է անել մոնտաժը ինքնուրույն անել, այսինքն դու ավելի լավ ես քո ֆիլմը օրինակ պատկերացնում ինչպես կստացվի, քան թե որ ուրիշին ես ասում, որովհետև ամեն դեպքում ոնց որ դա քո երեխայի նման լինի ու ուզում ես հենց քո պատկերացրած ձևով լինի, այսինքն որ ուրիշն է անում, դա մի քիչ արդեն պրոբլեմատիկ իմ համար, կոնկրետ պրոբլեմատիկ է լինում, այսինքն մի բան, որ ես ուզում էի կողքից մարդը իմ նման չի պատկերացնում, դրա համար որոշեցի, որ ես ինքնուրույն պետք է անեմ իմ վիդեո մոնտաժները, ֆիլմի մոնտաժները։ Ինձ թվում է ավելի լավ մի հատ դուք էլ ներկայանաք, որ ես ճանաչեմ ձեզ, ինձ թվում է մի փոքրի մասին իմացաք, մի քիչ էլ ես ձեր մասին իմանամ, տեսնեմ ինչ հետաքրքրություններ ունեք, ինչ փորձեր արել եք, ինչ որ մեկ արել է փորձ վիդեո մոնտաժի հետ կապված, ու անցնենք առաջ։ Եթե ինչ որ մեկին հարմար չի խոսելը, կարող եք չաթում գրել, որ իմանամ։ Եթե համաձայն են բոլորը, ես սկսեմ։ Ես Ալեքսն եմ, 13 տարեկան, ապրում եմ Տավուշի մարզի Տավուշ գյուղում։ Վիդեո էդիտինգով զբաղվում եմ, տիրապետում եմ Adobe Premiere Pro եւ Shotcut ծրագրերին։ Adobe Premiere Pro-ով աշխատել եմ Tumo-ում, իսկ Shotcut-ով իմ YouTube-ի վիդեոներն եմ մոնտաժում։ Ինչ որ հարց եք տալիս։ Չէ, լսում եմ։ Չէ, այդքան եմ։ Շատ ուրախ եմ։ Այսօր ես հենց պրեմիերից ինչ-որ բաներ կփորձեմ ձեզ թիմնականներ սովորացնել, եթե ինչ-որ հարցեր եք ունենաք, ընթացքում անպայման ասեք։ Հետո հաջորդնովա։ Ես կսեմ։ Ես Ժենյան եմ, ազատյան 16 տարեկան եմ, առհասարակ վիդեո մոնտաժով չեմ զբաղվել, նու հաշվի չառնած են կայքերը, հա, որ Instagram-ի կամ ինչ-որ տենց բաների համար ենք մոնտաժանում վիդեոները, տենց ուղղակի ես դասընթացը հետաքրքրեց, որ ինչ-որ ծրագրեր իմանամ վիդեո մոնտաժից, որտեղ կարծում ես կյանքում ու ես դարում արդեն այդ շատ արդյական ու պետք է ինչ-որ չափով իմանալ, այդքան։ Շատ լավ։ Ես փորձեմ։ Okay, ես Անիմանուկյանն եմ, 15 տարեկան, 14 տարեկան, Adobe-ից օգտվելու շատ փոքր փորձ ունեմ Editumo-ից, ու դասընթացին հիմնականում մասնակցությունների համար, որ սիրում եմ Adobe-ի բոլոր ծրագրերն ու ուզում եմ գոնե մի քանիսի տիրապետում։ Շատ լավ։ Վերջ է, ցանկացողներ չկան ներկայանան։ Բարև ձեզ, ես Տաթևն եմ, Արմավիրի մարզի Նորարտագերս գյուղից, 17 տարեկան եմ, դասընթացը շատ հետաքրքրեց, դրա համար մասնակցեցի, իսկ փոքրիկ հոլովակներ փորձել եմ, ընթացքում մոնտաժել կամ ինչ-որ բաներ կտրել ու միացնել։ Okay. Բարև ձեզ, ես Նելին եմ, 18 տարեկան եմ, Adobe-ի ծրագրերից, Adobe Illustrator-ին ու Adobe Photoshop-ին եմ տիրապետում, գրաֆիկ դիզայներա մասնագիտությամբ, ընդհանուր առմամբ դասը հետաքրքրեց, դրա համար եմ միացել, բայց այտենց փորձ ունեմ տարբեր ծրագրերով ինչ-որ հոլովակներ մոնտաժել, արել եմ ու ես էլ ոնց որ ավելի շատ հետաքրքրում է նրա համար, եթե ինչ-որ բաներ չգիտեմ, թեկուզ հարցերի կամ բացատրածի միջոցով ավելացնեմ։ Շատ լավ։ Վերջ, ես քանիս էինք։ Երևի հա։ Ինձ թվում է կարող է շատերի մոտ էլ մեկ-մեկ հարցը առաջանում, ինչ իմաստ կա նստել, օրինակ ծրագրեր նույն Premiere-ը կամ After Effects-ը սովորել, editing անել, եթե կարաս ուղղակի հեռախոսի միջոցով այտենց
էպերի միջոցով անես ավելի արագ, ասեմ, որ օրինակ ինձ հիմա շատ դժվար է հեռախոսով ինչ-որ editing անել, եթե ես նույնիսկ իմ Instagram-ի համար ինչ-որ reels եմ ուզում սարքել, իմ համար խնդիր է այնց հեռախոսով անելը, որովհետև հեռախոսը այնքան քեզ թույլ չի տալիս, օրինակ մանրամասն վիդեոն մոնտաժել, ոնց որ դու կանես ծրագրում, կդնես ամեն վարկյանը կհաշվես, կանես, չգիտեմ, երևի կարողա շատերը տեսած լինեք trend-ային տարվա վերջում, այսպես ասած 21-ի ամփոփում վիդեոն, որ ես հենց ուզում եմ իմ համար սարքի, ասեցի լավ, այդքան շատ չնստեմ, չտանջվեմ, փոքր վիդեո է, իմ համար կարամ ծրագրերը վանեմ, ասեմ, որ չեղա, որովհետև այն հնարավորությունը, այն ամենը, ինչ դու կարաս անես նույն պրեմիերով, չես կարա անես ծրագրով, ճիշտ է, շատ հեշտ է հեռախոսային ծրագրերի միջոցով, օրինակ այդ էֆեկտները, որոնք տալիս են միանգամից, դրա առումով ինքը շատ հեշտ է, բայց եթե դու ուզում ես այսպես ասած մաքուր աշխատանք անես, որ իդեալական լինի, ավելի լավ է անես պրեմիերի կամ ինչ-որ այլ ծրագրի միջոցով, բայց արդեն որ նստես համակարգչով անես։ Ես ինքս անում եմ պրեմիերով, դրանով ինձ հարմար է, ուրիշ տես ծրագրով համակարգչով հենց չեմ փորձել անեմ, բայց ամեն դեպքում անպայման դրանով փորձեք, հետո որ անեք կհասկանաք, որ հեռախոսով այնքան է հարմար չի ու լավ չի ստացվում ամեն դեպքում, չի ստացվում նենց, որ ոնց պետք է լինի։ Քանի որ ես ինքը շատ չեմ սիրում, որ խոսում ներկայացնեն, ավելի շատ սիրում եմ պրակտիկ տեսնեմ, հասկանամ ինչ անում, ես մի փոքր տենց 4 էջանով բան ունեմ պրեզենտացիայի նման, որ ցույց տամ մոտավորապես հասկանաք ինչ կանոններ է, ասենց ասած կա մոնտաժի համար ու արդեն պրակտիկ ցույց կտամ ոնց անել։ Հիմա share անեմ իմ պրեզենտացիան, որ դուք տեսնեք։ Ուսամ տեսնում եք, ուրեմն վիդեո մոնտաժի մեջ կա մի քանի ասենց ասած օրենքներ, որոնք ցանկալի է որ պահպանվեն, այսինքն պարտադիր չի, իրականում պարտադիր չի ինչ կա հենց տենց մանրամասն անել, բայց իրանք պահելու դեպքում շատ ավելի հետաքրքիր ու տենց ասած ճիշտ է ստացվում ձեր վիդեոն, առաջինը կադրի երկարությունն է, այսինքն թե ինչ տևողությանն է լինում, հիմնականում անում են 5 վայրկյան տևողությամ, կարող է լինել ավելի կարճ, բայց ցանկալի չի շատ երկար լինեն ձեր կադրերը, այսինքն լինում է, օրինակ ինձ մոտ էլ է լինում, ես ինչ-որ վիդեո եմ սարքում ու ինձ թվում է դա շատ հետաքրքիր է, այսինքն այդ պահը, եթե ես մի 4 վայրկյան ավել դնեմ, ինքը շատ ավելի հետաքրքիր է լինում, բայց հավատացեք, նայողի համար կարող է շատ ցանցալի լինի, հատկապես երբ օրինակ անեք ձեր անձնական վիդեոները, ինչ որ եթե օրինակ վլոգ եք նկարել, ասենց ասեմ, ձեզ կարող է թվա այդ պահը շատ հետաքրքիր, այդ մի քիչ էլ երկար թողեք, բայց որ թողեք, կարող է շատ ավելի անհետաքրքիր լինի ու մյուսներին ընդհանրապես պետք չլինի ձեր մի քանի վարկյան ավելը, այսինքն պետք է կադրի երկարությունը դուք հասկանաք, որ չձանձրացնի, դուք փորձեք երբեմն այդ ձեր առած մոնտաժներին նայեք ուրիշի աչքով, եթե օրինակ ինչ որ ուրիշ մարդուննա, ունա ձեզ կհետաքրքրեր այդ ավելը, ավելի երկար նայելը, թե չէ։ Կադրի միացումները, ստիկերը, իրանց շատ բաներ կան, իականի իրանց հայերեն բացատրությունները, չգիտեմ, կարող է ռուսերեն ասեմ, կներեք, կադրերի միացումները, իրանք ասենք ասած պետք չի քրտ, ինչպես ասում են, կտրվեն, այսինքն պետք է իրանք ավելի սահուն լինեն ու հիմա դրանք էլ կասեմ ինչի հետ է կապված, այդ հաջորդ մարդեն կասեմ, դրանք կադրի պլաններն են, որը ճիշտ դասավորելուց ավելի աչքին հաճելի է։ Ձայնի ու պատկերի համապատասխանությունը, օրինակ եթե մենք ցույց ենք տալիս ինչ-որ կենթանիներ ասեմ, օրինակ ցույց ենք տալիս զեբրերի, բայց տակից գնում է օրինակ առյուծի ձայն, դա ոնց որ մարդու մոտ անհասկանալ, դիտողի մոտ անհասկանալի տպավորություն է թողնում, չեն հասկանում, այսինքն պետք է ձայնը միշտ համապատասխանի իր պատկերին։ Կադրի լուսավորությունն ու գույնը, օրինակ կադրերը, երբ մենք վիդեոները միացնում ենք իրար, ցանկալի է, ավելի ճիշտ է, որ մի վիդեոյի գունային կաման համապատասխանի մյուսին, որ իրենք որ նայում ես ոնց որ թերթվեն, չէ, փոփոխվելու ժամանակ շատ իրանք
կտրուկ փոփոխությունները չզգացվի, որ ավելի սիրուն լինի։ Գողնորոշում տարածության մեջ, դա էլ հետո կասեմ, որ նա ավելի տենց մանրամասնությունից կտամ, կպատկերացնեք, շարժման ուղղությունն էլ կասեմ դա, որ նա շարժման փուլը, այդ հիմա կասեմ, օրինակ եթե մենք ցույց ենք տալիս մարդուն դիմացի ձեռքը վերևից ներքև իջացնելուց, հաջորդ կադրի եթե մենք էլի ցույց ենք տալիս այդ մարդուն, չպիտի տեսնենք իրեն, օրինակ, որ արդեն ձեռքը իջացել է, եթե մենք կադրը կիսել ենք այն ժամանակ, երբ օրինակ ձեռքը, չգիտեմ, ինչ հիմա տեսնում եք թե չէ, բայց եթե իջացել է այսքան, հաջորդ կադրում, եթե մենք տեսնենք, որ ձեռքը արդեն ներքևում է, ասենց կանգնած է, մեզ էլ կխանգարի, այսինքն կզգացվի, որ սիրուն չի, մի բան միտո է, այսինքն մենք պետք է պահենք, եթե տեսել ենք մի կադրում, վերևից կեսն է ձեռքը իջացել, հաջորդին պետք է տեսնենք կեսից, որ շարունակում է դեպի ներքև իջացնելը։ Անդհատումները դա պիրիբիվկաներն են, դա լավ, ավելի ուշ հետո կասեմ, ու վերջում ստեղ տակը չի երևում, էֆեկտներ ա գրած, հիմա շատ էֆեկտներ օգտագործելը այդքան էլ սիրուն չի, այսինքն եթե մի ժամանակ տենց որ այսպես սլայդերի նման պտտվում, ինչ-որ բաներ ա լինում, դա հիմա այդքան էլ սիրուն չի, ճիշտ է, երբեմն պետք է այնց օգտագործել, բայց ինչքան քիչ օգտագործեք, այդքան ավելի լավ, այդքան ձեր արած գործը ավելի պրոֆեսիոնալ կլինի։ Հիմա կադրերի մեծությունները, որ ասում է այդ ստիկերը, ուրեմն կադրերը ըստ չափերի, մի քանի չափերի է լինում, այսինքն դետալները, այս առաջինն է, օրինակ աչքը, եթե ցույց եք տալի ձեռքը, այսինքն շատ խոշորացվածն է, դա դետալային նկարածներն է, խոշոր պլանները, օրինակ մարդը, սա կրուպնի պլանը կոչվում, երբ տեսնում ենք մարդու գլխից մի քիչ ներքև, այսինքն հիմնականում գլխի հատվածը միջև ուսեր, առաջին միջին պլանը, երբ իրեն տեսնում ենք մարմինը մի փոքր ներքև, բայց ցանկալի է, որ շատ չկիսենք մարդուն, որ հետո տպավորություն չլինի, որ ինքը կիսած ձեռքերով է կամ կիսած իր մարմնի ինչ-որ մասը։ Երկրորդ միջինը էս է, երբ տեսնում ենք ծնկից մի քիչ վերև, արդեն ամբողջ մարմնով գլխից մի քիչ ներքև, ծնկերը միջև ծունկը, օբշի պլան, ընդհանուր պլան, երբ մարդուն ամբողջովին ենք տեսնում, ու հեռավոր պլան է, դալնի պլան, երբ ինքը բավականին հեռվում է, ու կարևորը, եթե համել դուք եք նկարում, ասեմ, որ նկարուց պետք է, ասում են, որ օդ պահենք, այսինքն դա արտահայտությունը, որ օրինակ եթե նկարում եք մարդուն, իր գլխի կեսից չկտրվի, այսինքն վերևում մի քիչ տեղ թողեք։ Ու հա, այս կադրերի մեծությունների հետ կապված, իրանք ցանկալի աչքին ավելի հաճելի է, երբ իրանք ցենց ասած ցենց մեկում մեջ ես դնում, այսինքն դնում ես դետալ, հետո առաջին միջին կամ բան կրուպնի պլան ու օբշի պլան, այսինքն խոշոր ու այս ընդհանուր պլանները, ու այս դետալային պլանները հիմնականում բոլորի հետ, այսպես ասած, կպնում են, եթե դուք ինչ-որ խնդիր ունեք, չգիտեք ստեղ ինչ դնեք, որ ինքը սիրուն լինի, դետալային կարող եք դնել, բայց թեմայի մեջ ու ինքը արդեն կկպնի, այս կարող եք այս նկարները հետո կարող եմ ուղարկեմ դες կամ չգիտեմ գտնեք էլ ինտերնետում, որ հետո հիշեք դուք ինքներդ թե կադրերից որը որի հետ դնեք, որ սիրուն լինի։ Սա պարտադիր չի, ասեմ, այս կանոնները պարտադիր չի, որ պահվի, բայց պահվելու դեպքում ավելի ինքը հաճելի է աչքին ու ավելի սիրուն է լինում։ Գողնորոշում տարածության մեջ, որ ասեցի, օրինակ դա հիմնականում դիալոգների ժամանակ է պետ, որ եթե նայեք, հիմա սա ցույց տամ, նայեք, եթե մի մարդ կանգնած է այս կողմ, մյուսը կանգնած է այս կողմ, վրա մենք պետք է իրենց ճիշտ կարողանանք ցույց տանք, ու այսինքն եթե նկարել ենք այս մարդուն նենց, որ ինքը երևում է ձախ կողմում, պետք է հաջորդին նենց նկարենք, որ ինքը երևա կադրի աջ կողմում, որպեսզի հետո իրար հետ դնելուց հասկացվի, որ իրանք հետ իրար հետ խոսում են, այսինքն եթե մենք նայեք այս տղամարդուն էլ նկարենք, որ ինքը այս կողմա նայեմ աղջկան էլ, կստացվեր, որ իրանք ինչ-որ երրորդ անձի հետ են խոսում, դրա համար պետք է դա ճիշտ պահել, որպեսզի խնդիր չառաջանա հանդիսացի դիտողը, հանդիսացի չէ, հասկանա ինչ է կատարվում, ով ում հետ է խոսում։ Ու շարժման ուղությունները, եթե մենք օրինակ ցույց ենք տալիս հենց մեզ մեքենայի օրինակով, որ մեքենան գնում է ցախից աջ, հաջորդ կադրում մենք իրան չենք կարա ցույց տանք, որ ինքը գնում է աջից ցախ, այսինքն այդ դեպքում նայողը չի հասկանա, իմ այդ մեքենան ուր է գնում, մյուսը էլի որ, սա ուրեմն սխալ ձևա մոնտաժի, մյուսն էլ սա է, օրինակ
ցույց ենք տալիս, որ գնում է ցախից աչ, հետո դիմաց ենք ցույց տալիս, հետո մեատեն աչից ցախ, այսինքն մենք ուզում ենք իբր ցույց տանք, որ նա թեքվում է կամ ինչ-որ բան, բայց այդ դեպքում հասկանալի չի, որովհետև սենսոր ցույց ենք տալիս ցախից աչ, ինքը արագությունը որ նայում ենք, հետո երբ իրան դիմացից ցույց տանք, տպավորություն առնելու, որ մեքենան ավելի դանդաղ է գալիս ու ըստ են պլանների կպցնելուն էլի ինքը նաեւ սխալ է լինում, որովհետեւ եթե ցույց եմ տալիս իրան օբշի պլան, հետո էլի եմ ցույց տալիս, հետո միատել եմ նույնիսկ ցույց տալիս, խնդիր է լինում դրա հետ կապված։ Դա համար այս օրինակը հենց մեջտեղ եմ դրել, որ միանգամից սա տպավորվի, հիշեք, նաեւ ցույց է տալիս մեքենան ցախից աչա գնում, հետո ցույց է տալիս մեքենային մի քիչ ուրիշ անկյան տակ, այսինքն որ հասկանան, որ ինքը ուզում է թեքվի, հետո ցույց ենք տալիս դետալային ու վերջում ցույց ենք տալիս աչից ցախա գնում, այսինքն արդեն նայողը հասկանում է մեքենան ինչ ուղղությամբ է գնում, ուր է գնում։ Ուրեմն, ես այդ փոքր պրեզենտացիաներ, որ ասում էի, եթե ինչ-որ հարց կա սրանց հետ կապված, կարակ ասեք միանգամից դրանց պատասխանեմ, հետո որ արդեն ցույց տամ այդ պրեմիերի ինչ-որ մինիմալ բաները, որոնք ձեզ կօգնեն ինչ-որ բաներ ստեղծելու համար։ Ունեք հարցեր։ Ունի կարծեր։ Շատ լավ։ Ուրեմն սա այսպես կանեմ։ Ու հիմա ցույց տամ պրեմիերը մի վարկյան։ Պրեմիերը իրան որ սկզբում բացում եք, ինքը այս տեսքն ունի, այստեղ ինչ որ մանրամասն ներկայացնելու բաներ չկա։ Նոր պրոյեկտ ստեղծելու համար սեղմում ենք new project, այստեղ կարող ենք անունը դնել, օրինակ մեր վիդեոյի, ու այստեղ որոշում ենք, թե ինքը որտեղ ենք մենք իրեն ուզում պահել։ Ես օրինակ ուզում եմ պահել իրան այստեղ, անունն էլ կդնեմ իրա վիդեո։ Թանկալիա, որ անուններ ամեն ինչը գրեք անգլերեն, որպեսզի հետագայում խնդիրներ չունի, այսինքն լատինատար, ոչ թե անգլերեն, այլ լատինատար գրեք, որ հետո խնդիր չլինի, երբեմն օրինակ հայերեն գրում եք, ֆոնտերի հետ խնդիր է լինում, համար ցանկալիա լատինատար անել։ Ուրեմն ինքը ունի մոտավորապես այսպիսի տեսք պրեմիերը։ Հիմա ես անգամից վիդեոներ ունեմ, որոնք կավելացնեմ, որ ընթացքում համել հասկանանք։ Լավ, եկեք ես մեկը չանենք, հիմա ընտրում եք ուղղակի ֆայլերը, որոնք ուզում եք օգտագործեք, ու իրանց դենց վերցնում եք ու գցում եք այս հատվածում պրոյեկտի, հենց որ կոչվում է պրոյեկտի հատված։ Այստեղ ունեմ կենթանների վիդեոներ, ինձ թվաց սրանք հետաքրքիր են էլի ցույց տալու համար, իրանց վրա փորձարկումներ անելու համար։ Վերցնում ենք այն վիդեոն, որը ուզում ենք ինչ-որ մոնտաժել, ու իրան գցում ենք այս թայմլայն կոչվածի վրա։ Ու երբ իրան մենք ստեղ ենք գցում, հասա ես սենց կանեմ, արդեն մտնում ենք sequence-ի մեջ, sequence settings-ի, ու տեսնում ենք, թե ինչ չափսերով է մեր վիդեոն։ Եթե օրինակ դուք անում եք YouTube-ի համար, YouTube-ի հիմնական չափսը 1920x1080-ն է, այսինքն կարող ավելի մեծ լինի, բայց ստանդարտը ասենք ասած դա է։ Հիմա ստեղ ես կփոխեմ իրան 1920x1080, օրինակ այն չափսերը որպես ակ, դա հենց այս վիդեոյի ստանդարտ չափսերն էր։ Ուստեղ սրանց կարող եք ձեր չտալ, հիմնականում իրանք ստանդարտ ոնց պետք է ձեզ հարմար կլինեն, կարևորը նայեք ստեղ չափսերին վիդեոյի, թե ոնց եք դնում։ Նայեք, հիմա քանի որ ինքը չափսերը փոխվեց ու սա ավելի մեծ է, հիմա տեսակ խոշորացավ, չէ՞, մեզ վիդեոն։ Ստեղից ունենք effect control հատվածը, որտեղից արդեն անում ենք վիդեոյի վրա մեծացնել, փոքրացնել թեքերն է։ Հիմա եթե ես իրան essence իջացնեմ այս 50-ը, 100-ը իջացնեմ, տեսնում եք վիդեոն արդեն փոքրանում է ու կդառնա ամբողջ 1920x1080-ի չափսերով։ Ստեղ այս fit-ին կարա ձեռք տակ essence իրան
Արդեն խոշորացնենք, բայց երբ անում եք, դենց ուրشاد իրեղեք, որ այնակ եթե չափսերը փոխում եք վիդեոյի, որ fit-ը դրեք, որ հետո ճիշտ լինի, ասենք չխոշորացնեք, սենց անեք, հետո դենց նայեք, իրան ասեք, վայ շատ մեծ է, սենց փոքրացնեք, հետո տեսնենք սխալ է եղել։ Սա թողնում եք սենց, այս անդեին անում եք սենց, ուրեմն position-ը արդեն իր տեղնա, թե ինքը որտեղ է։ Իրան կարող եք տանել աջ, ձախ, վերև, ներքև։ Իսկ հետո իր ստանդարտ, այսինքն եթե դուք ինչ-որ ձեզ փոխել եք, ցտում է բոլորն գիտեն, այդ ուղելը անում ենք ընդանմենը control z-ով։ Սա scale-ը իր չափսերն է, rotation-ը իր պտտվելն է։ Իրան կարող եք ցենց պտտել, քանի աստիճան ուզում եք։ Այս anchor point-ը այս մեջտեղի կլորիկն է, այսինքն եթե իրան դուք օրինակ պտտում եք, ինքը պտտվելու է այս կլորիկի շուրջ։ Այո, մի հատ նորից։ Իրա ծառայության կետը։ Ահա, իրա հենց ինչ-որ կետն է, ու եթե դուք իրան մեկ վայրկյան, ստեղից, որ նայեք, մկնիկս մոտեցնում եմ, ինքը ասես նշան է բերում, որը դուք փոխելուց, այնինքն թե ես տանեմ ստեղ, ինքը արդեն փոխվելու է դրա ուղությամբ։ Այսինքն իրա այնտեղ կետնա, որի շուրջ ինքը օսն է, էլի, որի շուրջ ինքը պտտվում է։ Այսինքն, այսպես կանեմ, որ ինքը նորից մեջտեղ կա։ Այստեղից պետքական opacity-ն դա արդեն իր թափանցիկությունն է, այսինքն թե 100% մենք այն լիարժեք տեսնում ենք, իջացնում ենք արդեն ավելի թափանցիկ դառնում։ Այստեղից էլ պետքական ձեզ երևի թե դեռ բան չկա։ Վիդեոն ոնց ենք կտրում։ Ուրեմն այստեղ կան հեսա, որ նայեք, կտրելու գործիքն է, ու որ նայեք, այստեղ կողքերը գրվում ամեն մեկի մոտ, մի լոպե, չի գրվում, գրվում է, թե օրինակ ստեղնաշարի վրա, որ տարն եք սխնում, որ մի անգամից այդ գործիքը բացվի, ու դա շատ է հեշտացնելու ձեր գործը, որտեղ եթե օրինակ ես ուզում եմ սա կտրեմ, մի հատ գամ ստեղ, մի հատ սենց անեմ, հետո ուզենամ դա մի քիչ այն կողմտամ նորից սրան սեղմեմ, հետո սա անեմ, հետո նորից սա անեմ, դա ավելի դժվար է, դրա համար ավելի լավ է հիշեք սրա կարևորները, այդ ցենը շատ հեշտ է, ցեն սեղմում եք, հաջորդ անգամ, հետո վեն արդեն այ սա է լինում, այսինքն այս selection tool-ը, որով արդեն վիդեոն կարող եք բռնել, տանել, ու եթե դες պետք է արագ-արագ կտրտել, սեղմում եք ցե, հետո էլ եք կտրում, հետո ուզում եք, որ հետ գա ինչ-որ այդ, ասենք սա մկնիկին, որ դուք կանաք իրան վերցնեք, բարձրացնեք, դենց արդեն հեշտ է դες լինում։ Ուրեմն, այս վիդեոները իմ ճունեն ցայն, որ ցայն են ունում, այստեղ տակի մասում էլ ինքը գիտվում, այսինքն նեկ այս վերևի երեքում վիդեոներն է ու իրանց կարելի ավելացնել, հեսա դա էլ կասեմ, ներքևում արդեն ցայններն է, այսինքն զգուկն է լինում վիդեոյի, եթե ուզում եք ավելացնել, սենց աչք կլիք եք անում, add track եք անում ու տենց մի հատ ավելանում է, չավելացա, բայց սա ճիշտ է, ոնց է ավելանում, մեկ րոպե, տեսակ մի հատ ինքը ավելանում, այսինքն ձեզ սա պետք է, որ օրինակ շատ վիդեոներ ունեք ու չեք ուզում սենց բոլոր իրար կողքն լինեն ու ձեզ խանգարեն, կամ օրինակ որոշում եք մի գծի վրա անեք ամբողջը տեքստեր, մի գծի վրա մենակ նկարներ, մյուսի վրա վիդեոներ, սենց ավելացնելը շատ հեշտ է, այսինքն սենց ձեր այս timeline-ը շատ փնթի տեսքով չի լինում, եւ հետո ձեր համար էլ է հեշտ աշխատել դրա վրա։ Ու հա ամենակարևորը ցանկալիա, որ դուք սենց թափթփված չփահեք, կարողա չհասկանաք հիմա ինչ եմ անում, բայց սենց սկսեք անելու ցակ, որ սենց բոլորը լցրել եք իր վրա, կհասկանաք, որ դա շատ է ձեզ խանգարելու, ու դուք չեք կարողանալու հետո ինչ որ բան է ձեր դիջեյի մեջ, օրինակ ուզում եք գտնեք այդ նկարը, որտեղ է, սենց հերթով պիտի գնաք, միջև գտնեք ձեր օրինակ այդ նկարը, ինչ որ եթե դրել եք, որտեղ է։ Դա համար ավելի լավ է կոկիկ դուք տենց պահեք, որ հետո խնդիր չլինի ձեր համար։ Ուրեմն, վիդեոյի մի հատ է լավ, հիմա դնեմ այս կողքի ուրիշ վիդեո, որը կարծում եմ էլի չափսերով մեծ է, չէ, սա օրինակ տեսակ 1920-1800-ի համար, որ ես իրան փոքրացրեցի, ինքը արդեն է սև դատարկ կողքերով եղավ, նշանակում է չափսի այս վիդեոն 1920-1080 չափսով էր, որը մենք դրել ենք մեր վիդեոն։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք կպցնել այս երկու վիդեոները իրար ու դուք չեք ուզում,
որ իրանք լինեն սենց մի անգամից փոփոխվի, պրեմիերը ունի տենց էֆեկտների բաժին, նա թող բացի ձեզ ցույց տամ, որը տենց հեշտացնում է ու մի քիչ սիրունացնում է, սենց ասած, եթե ուզում եք հիմա ցույց տամ, մտնում եք վիդեո transition-ների մեջ, ու ստեղ dissolve կա, հիմա ես կդնեմ, կտեսնեք, վերցնում եք իրան ու տենց երկու վիդեոների մեջ եք գցում, ստեղ ինքը ասում է, որ կրկնվող բաներ կան, մեկ-մեկ իչոր տենց խնդիրներ լինում է վիդեոների հետ կապված, բայց դա իրական շատ մեծ պրոբլեմ չի։ Հիմա նայեք, եթե ես իրան play անեմ, տեսեք, ասենց թափանցիկությունը իրա փոփոխվելով անցնում է հաջորդ վիդեոին։ Իհարկե դուք ես ձեռքով էլ կարաք անեք, կարամ դա ցույց տամ, բայց ընդհանրապես մենք ցույց տամ դա ոնց կարաք անեք, բայց ընդհանրապես դա պրակտիկ չէ, եթե կա ասենց հնարավորություն, այստեղ մի վայրկյան, օրինակ վերցնում եք այս մի վիդեոն, եթե ուզում եմ հաջորդի, այսպես ասած վրա ես լինի, բնականաբար բարձրացնում եք մի քիչ վերև իրան, այսինքն մի հատ մի հարկ վերև ու անմիջ, հիմա նայեք, այստեղ կարող եմ այս opacity-ն ու թափանցիկությունը, որ ցույց տվեցի, դրա միջոցով համարյա նույն էֆեկտը ստանալ, ուրեմն այստեղ որ նայեք, այսինքն ասած ժամացույցի նշանը ինքը կոչվում, ու որի վրա կլիք եք անում, ինքը սենց փոքրիկ գծիկներ է բերում, այսինքն ինքը նշում է դուք այդ փոփոխությունը, որ ուզում եք անեք, որ պահից սկսած եք ուզում անել։ Ես հիմա նշել եմ, որ ես ուզում եմ այս 23-րդ վայրկյանից իրան ինքը լինի 100%, ու ուզում եմ այս ընթացքում ինքը իջնի, օրինակ դառնա 0։ Ու ես հիմա որ իրան սենց անեմ, ըհը, հիմա դուք կտեսնեք, ինքը տենց թափանցիկ անում է ու դրա շնորհիվ, քանի որ իր հենց տակը վիդեո կա, ինքը երբ թափանցիկ անում է, տակի վիդեոն է երևում։ Համարյա նույն էֆեկտն է ստացում, ինչ որ կարելի էր ավելի հեշտ անել էֆեկտների, այդ որ ցույց տվեցի, dissolve-ի միջոցով։ Ու հա, այս ժամացույցը, որ ցույց տվեցի, ինքը, այստեղ որ նայեք, բոլորի դեպքում կա, հիմա օրինակ լավ եկեք սա հանեմ, սա ջնջեմ sense system, օրինակ եթե ես ուզում եմ ինքը այս պահին ավելի մեծ լինի, այս վարկյանից ուզում եմ մեծ լինի, կամաց-կամաց փոքրանա, օրինակ այս հատվածում ուզում եմ ինքը փոքրանա, ուզում եմ նաև գնացող, պետքա համել ստեղ իրա position-ի վրա էլ նշեմ, որ հատվածից սկսած եմ ես ուզում, որ ինքը շարժվի, էլի սեղմում ենք ստեղ էս ժամացույցի վրա, ինքը կետը նշում է, դուք տանում եք այնքան, ինչքան որ ձեզ պետքա, ու նայեք, ստեղ որ նայեք, այսպես կոճակներ կա, ինքը ձեր այդ նշած կետերն է տանում, այսինքն եթե ես ուզում եմ համ չափը փոփոխվի, այսինքն ինքը ավելի խոշորանա ու համ էլ մի քիչ մի կողմ գնա, ու իրանք համապատասխան լինեն, ուղղակի կարամ այստեղ առաջինը իրար հետ եմ նշել, այստեղ հիմա օրինակ առաջինը նշելի, որ չափը չէ փոփոխվի, հիմա ծխում եմ չափի վրա, որ ինքը հետ գա, այսինքն այն չափին, որը հետո է լինելու, ու ուզում եմ համել մի քիչ այս կողմ գա, այս մի փոքր է լինելու, լավ եկեք ուրեմն իրան սենց անեմ, որ ինքը քիչ փոքրանա, այստեղ ուրեմն նրան ավելի մեծացնենք, որ մի քիչ զգացվի այդ փոփոխությունը, բայց կարող է չէ զգացվի, հիմա հնարավոր է մի քիչ արագ լինի, որովհետև ես այս նշանները իրար մոտ եմ դրել, որ դուք ուզում եք օրինակ խոշորացնել այս մասը, տեսեք, օրինակ ես չեմ տեսնում իրանք ինչքան են իրարից հեռու, ուզում եմ փոփոխեմ, կլիք եք անում սրա վրա, սեղմում եք այստեղ նշարի պլյուսը, ու ինքը ինչքան անգամ սեղմում եք, այդքան մոտիկ արվում է, նույնն էլ մինուսի դեպքում, ինչքան սեղմում եք, ինքը հեռացնում է, նույն այդ ամենը լինում է այս հատվածում, սեղմում եք վրա, պլյուս եք անում, մեծացնում է, մինուս եք անում, փոքրացնում է, հիմա այստեղ ես պլյուս կանեմ, սրանք իրարից ավելի կհեռացնեմ, ու տենց մենք կզգանք տարբերությունը, թե ինչ է լինում։ Նայեք, եթե մնդրած հատվածում ինքը հենց փոփոխվում է, ու սրանք այս կոճակներ, օրինակ սրանց անիմացնել եմ մի քիչ, ես ավելի շատ անում եմ after effect-ի մեջ, որովհետև հնարավորությունները ավելի շատ է, բայց եթե դուք իրանց սենց նշում եք ամբողջությամբ, նշում եք
Ու աչ կլիկ եք անում, աստեղ temporal interpolation, ինչ որ տենց հատված է բերում, ու դուք ստեղ իրան տալիս եք easy in կամ easy out կամ այս սրանք եք տալիս, ու հիմա եթե ես սեղմեմ, տեսնեք իրա տեսքը փոխվում է, ու ըստ դրա ինքը մի քիչ ավելի շարժմանը ուրիշ ձև է տալիս, եթե հետո after effects-ով ցույց կտամ ավելի շատ, կհասկանաք դեռ ինքը ինչ է փոխվում ու ինչ հնարավորություններ է տալիս, ինձ մի քիչ իբր գլատքի է էլի փոխվում։ Հիմա սա արեցինք, էլ ինչ ասեմ, մեկ վարկյան, այս սրանք հիմա, հա, ստեղից էլ ինչ կա այդ անցումների վիդեոյի վրա, որ դրեցինք, այնպես թափանցի կանալով էր փոխվում, մի վարկյան, ես սա ջնջեցի, չէ՞։ Ահա, ես իր այս opacity փոփոխությունը ջնջել եմ, որ մաստեղ անենք, զգացվի էլի, ինչ ենք անում։ Այս cross dissolve-ը ինքը տենց թափանցիկով անցումն է, deep to black-ը սևով անցնում է, բայց հիմա ինքը ստեղ վիդեոյին մի քիչ ուրիշ ձև այլ հա, մեկ-մեկ խնդիրներ ա լինում այս անցումների հետ, որ դուք ուզում եք ցեք, ոնց էլ երկուսի վրա ինքը գնում է մեկի վրա, դա մի քիչ տեխնիկական խնդիր է, բայց լուծվող է։ Օրինակ նայեք, հիմա սա ես ուզում եմ ընկնի երկու վիդեոների վրա, բայց ընկել եմ մեկի վրա, դուք իրան իհարկե շատ հեշտ տարբերակ կարող եք ինքի սենց կարճացնել, փորձել տենց մի հատ ու ասեք, օրինակ հիմա կարճացրել եմ իրան, սենց գցնում ինքը երկուսի վրա էլ էֆեկտը լինել է, բայց երբ օրինակ դες պետք է դա անել, բայց առանց վիդեոյի հետ հատվածը կտրելու, սեղմում եք այս կոճակի վրա, այսքան էլ որ գցել եք, գցել եք էֆեկտի վրա, editing mass-ում, նայեք ինքը բերում է սա, ու սա այդ անցումն է, այսինքն եթե սա սենց է եղել, տեսեք ընկել ամենակ այս վիդեոյի վրա, դուք իրան որ մի քիչ այս կոմ տանեք, ինքը հիմա կընկնի երկու վիդեոների վրա ու այդ էֆեկտը կստացվի սևանալու, ու դուք սա մի քիչ կարող եք երկարացնել, այսինքն մի քիչ ավելի շատ կարա ինքը տևի, մի քիչ ավելի կարող եք կարճացնել, կարճ լինի։ Ասեք մի անգամի անցումը, ես օրինակ այս էֆեկտը սիրում եմ դնել վիդեոների վերջում, ինքը տենց ավելի շատ սիրում տեսք է տալիս, ոնց էս փակումն է լինում, իրան ասում են fade, կա սրա սպիտակ տարբերակը, deep to white, ըհը, էլի նայեք վիդեոյի վրա, էլի մի հատի վրա անկնում, իսկ մա վիդեոյի ինքը ձևից է, ինչով վիդեոների հետ տենց խնդիրներ ա լինում, ամեն դեպքում իմացաք դա լուծում է, այս film dissolve-ն էլ էլի համարյա այս cross dissolve-ի նման է, այդ տեսքով այն կանցում անում, դուք հենց կարող իրան հերթով բոլորը փորձակեք ու զգաք, թե իրանք ինչեր են անում։ Ու ասեմ ամենակարևորը, եթե ես մեկ շորշ բան անեք, ամեն ինչը փորձեք, օրինակ ստեղ ինչքան հնարավորություն կա, մի օր կարաք նստեք, ձեր համար փորձեք, հետո ինչ-որ բաներ, որ ձեզ օրինակ հետաքրքիր է, դրանք նշեք, որ մտածում եք կարող է ինչ-որ օր օգտագործեք, անպայման ձեր մոտ գրեք, որ հետո հաստատ չեք հիշել իր անունը, ինչա, օրինակ ստեղ ասում եմ, սրանք հիմա այդքան էլ մոդա էք չի այսպես էֆեկտներ անելը, վիդեոների վրա գցելը, բայց ամեն դեպքում ցենց հնարավորություններ կա, եթե ինչ-որ մի օր որոշեք անել, կարող եք անել։ Ու սլայդերի համար ունեմ միկրոֆոն, հիմա լավ ուրիշ տնում։ Ահա, ինչ-որ էսենց բան ա լինում։ Կարող եք ուղղակի փորձարկել նաև թե ինչեր կա, բայց շատ խոր չեմ դա սենց բաներ օգտագործել ձեր վիդեոների մեջ։ Ուրեմն, հիշեմ թե ինչը ես ես չեմ ասել։ Հա, հիմա հետ հետաքրքիր բան կա, ինձ թվում է կարող է հետաքրքրի, այսինքն ես որ իմացել եմ, շատ այն ուրախացրել, այդ green screen կոչվածն է, թե իրան ոնց կարելի է օգտագործել։ Ես հիմա ստեղ ունեմ վիդեո, հիմա կգցեմ ստեղ, ըհը, սրանք էս կոմ կտանեմ, այս վիդեոն փոքրացնում եմ, որ ճիշտ չափսերով լինի։ Նայեք, իրան կանաչ ֆոնին նկարած վիդեոներն են, որոնք շատ լավ բաներ, հնարավորություններ ձեզ կարող են տան օգտագործելու համար։
Հիմա նայեք, ինչա ընտրած կանաչ ֆոնը, որովհետև ինքը ամենալավն է նկարներից, այսինքն վիդեոներից իրան հեշտ է հանելը, ու եթե օրինակ դուք ուզում եք նկարեք այնս կանաչ ֆոնի վրա, ցանկալիա որ ձեր ֆոնը լինի միակույն ու ինչ որ օրինակ շողքեր չընկնի իր վրա, ոչ միայն չլինի, այսինքն գլատքի հարթ միգույնը լինի, որովհետև հեսա կասեմ ինչի։ Նայեք, սա հիմա հարթ կանաչ ֆոնի վրա են նկարել, ու եթե ես ուզում եմ օրինակ այդտեղ որ ֆոնի փոխարեն օրինակ լինի այս պանդան, նախ պանդայի վիդեոն դնում եմ իր տակ ու վերցնում եմ, սեղմում եմ այն վիդեոյի վրա, այսինքն ես իմ կանաչ ֆոնով վիդեոյի վրա, մտնում եմ էֆեկտների մեջ ու այդտեղ գրում ենք ultra k, ultra k, հեսա վերցնում ենք, իրան գցում ենք հենց այդ վիդեոյի վրա, ու այդտեղ editing բաժնում որ մտնեք, իջնեք ներքև, այստեղ տեսեք ultra k արդեն ինքը ավելացել է, դուք վերցնում եք այս գործիքը ու նշում եք կանաչ գույնը, ինքը նայեք այդ ամբողջ կանաչ գույնը հանում է, այսինքն եթե դուք ունեք օրինակ ուրիշ գույն, որը ուզում եք դահանել, ինքը այսինքն այս գործիքը որի վրա նշեք, ինքը այդ գույնը հանելու է, տեսեք հենց կոնկրետ սևի այդ երանգը, որ մենք նշել ենք, ինքը դա է հանել, ու տենց ինքը շատ հետաքրքիր է լինում, ու ինչի պետք չի ես դուրս եկա ինտերնետի խնդիր եղավ մի բա, չտեսա ոնց կանաչացրեցի գեպեվը, նոր ընտրեցի ուլտրակին, ըհն կանաչացրեցի մի րոպե, ինքը վիդեոն հենց կանաչ էր, հիմա ես ձեզ ցույց տամ, հետ գնա ու վիդեոն որ հենց կա, ես իհարկե մերսել եմ, ինքը կանաչ ֆոնի վրա նկարած վիդեոյ է, հա ես չգիտեմ արա, ինքը հենց տենց վիդեոյ է, հիմա դա հիմա նորից անեմ ultra k-ով, իրան հանում ենք, այդ կարակ ուրիշ գույնով էլ անեք, հա ինչի համար է պետք որ ինքը հարթ մի գույն լինի, որովհետև նայեք օրինակ ես փորձեցի սևի վրա, տեսեք ես նայում եք ամբողջը նույն սևն է, բայց ինքը սևի տարբեր երանգներ կա, ու եթե ձեր այս ֆոնը լինի կանաչ, բայց օրինակ շող կնգած լինի իր վրա, այս գործիքը չի աշխատի, այսինքն ինքը իդեալական չի մաքրի ձեր այդ ֆոնը, այսինքն տեղ-տեղ այդ մութերի տեղը մութ է մնալու, դրա համար ցանկալիա որ ամբողջությամբ մի գույնի լինի, կար այդ կանաչի տեղը լինի կապույտ, բայց հա կարևորը որ օրինակ եթե վերցել եք մարտիկ, օրինակ եթե այս մարտու շորի վրա կանաչ լիներ, այդ կանաչ հանելուց ինքը այդ շորի վրա հենց այդ երանգի կանաչներ են հանելու, այսինքն եթե ձեր վիդեոն անմեկ կապույտ ֆոնի վրա օրինակ ձեզ եք նկարել, ձեր շորի մեջ չպիտի ընդհանրապես կապույտ լինի, թե չէ դու ձեր շորի վրա կապույտն էլ դուրս կգա, ըհը մեկ էլ, քան որ իմ վիդեոները ստեղ չունեն երաժշտություն, ես ունեմ առանձին երաժշտություն, որը հիմա գցեմ ստեղ, ու սենց կարող եք իրան մեկ րոպե մեծացնել, որ ավելի սենց մանրամասն տեսնեք, թե ինչ է կատարվում, ուրեմն վիդեոն հա մի հատ սենց բանել ասեմ, եթե օրինակ հիմա դրել եք սենց մարդիկ, տեսեք առաջին պլանը ոնց էլ գնում են մարդիկ պանդեի վրա, ու մենք չենք ուզում ներկապահին, տեսնենք այդ հատվածը, սեղմում ենք այս աչքի վրա, ինքը այդ գիծը, ինքը ամբողջ այս գիծն է անհետացնում, սենց ասած, այսինքն մենակ մի վիդեոյի վրա չաշխատել, ինքը բոլոր վիդեոներին հենց փակելու է, ու դուք չեք տեսնելու իրան, նույնը հենց այս ձայնի հետ կապված, դա մյութ է անում, այսինքն հենց ձայնը դուք մեկ եթե սա մյութ եմ սեղմել, չեք լսելու, տեսեք մավ ցանը գնում է, դուք ցանը չեք լսում, դες լսում եք, ըհը նույն այն ժամացույցի կոճակներից կա նաև այս ցանի վրա, ու ցանն էլ օրինակ ցանկալիա որ անեք, ցանն էլ անպայման ուշադրություն դարձեք, ու իմ ամենասիրած բանը այդ ցանի հետ կապված ցանային մոնտաժ անելն է, այսինքն երբ օրինակ կադրը փոխվում է երաժշտության որևէ տակտի տակ, հուսամ ինձ հասկացաք, բայց թե չէ կարամ ցույց տամ օրինակի վրա, հիմա նայեք օրինակ ձայնի այստեղ լեվելը որ նայում եք, ինքը ցույց է տալիս թե ինչ բարձրությանն է, հիմա ստանդարտ ինքը 0-ի վրա է լինում, ու տենց ստանդարտ հենց երաժշտության ինչ բարձրություն կա տենց լինելու է ինքը,
Հիմա ինքս էլ ինձ գնում է, ու եթե դուք ուզում եք, որ ինքը ցածրից բարձրանա, դեռ իմ մոտ արդեն իսկ ցածր էր, թե ամեն մի քիչ այս կեսերից կանեմ։ Նշում եք այն հատվածը, որտեղից ուզում եք սկսի ձեր երաշտությունը, ու օրինակ այն իջացնում եք, լավ, թող 53-2։ Ինքը այդ բարձրությանը երկելու տենց ցայնելնելու հիմա չի լսում։ Հիմա ես ուզում եմ այս ցածրից ինքը կամած-կամած բարձրանա, այս կետում արդեն ես իրան նորմալ լսեմ։ Նշում ենք այդ կետը, այստեղ գրում ենք 0։ Ինքը տեսեք, այդտեղ սենց բերում է։ Արդեն սենց կամած-կամած այս ընթացքում ինքը բարձրանալու է։ Հիմա սպասեք։ Կամերսեն շատ ցածրից եմ դրել, այդ շատ դանդաղալին։ Ես հիմա իրան կարող եմ այս կետիկները հնարավորը շարժել, իրան վերեմ ստեղ, ու հիմա կլսեք, որ այդ բարձանի երաշտության բարձանը բարձրանելը ավելի արագ է լինում։ Կտրտում է հիմա, մեր նորից են փորձում։ Այսինքն դուք իրան սենց բարձրացնել, իջացնելով, առաջ հետ տանելով, դուք կորոշեք, որ հատվածից որտեղ ինքը ձայնը ինչքան ամբացան, ու հա, սա 0-ի վրա ինչ չի մնում, սա ինքն էլ բարձրանում է, բայց հիմնականում 15-ից բարձր չի բարձրանում։ Դա շատ բարձր է, ու հա, կարևոր բան այս երաշխության հետ աշխատելու ժամանակ, եթե դուք ձեր համակարգչի ձայնը դրել եք, օրինակ, 30-ի վրա, ու սկզբնական աշխատանք արել եք այդ բարձրության վրա, ընթացքում մի բարձրացրեք ձեր այդ համակարգչի ձայնը, որովհետև երաշխության հետ կապված հետո խնդիրներ ունենք։ Օրինակ, եթե ես հիմա այդ 30-ի տակ լսել եմ ինձ այս բարձրության հարմար ա եղել, հետո վիդեոն բան եմ արել, առաջ եմ տվել ինչ որ ուրիշ ձայն, այնտեղ ցածր ա եղել, ես ինքս արդեն համակարգչի հենց ձայնն եմ բարձրացրել, ու ըստ դրա եմ փոփոխություններ արել, իմ արած այդ նախորդը չի համապատասխանելու ձայնի հիմիկվանի հետ, որովհետև ինչ-որ տարբեր եք դրել, ու կարող է սկզում, եթե դուք ցավ մի փոքր բարձրացրել եք ձեր համար լավ էր, հետո դուք համակարգչի ձայնը բարձրացնում եք շատ, ու ինքը ըստեղ այս մասը ասես ասած գորալու է։ Դրա համար անպայման ոնց դնում եք ձայնը, համակարգչով ոնց դնում եք, այտենց թողեք ամբողջ մոնտաժի ընթացքում։ Ես էլ մի բան ասեմ, որ օրինակ կարող է այս օրինակում այտեն ձենը սկսում հենց ածից կամած-կամած է բարձրանում, բայց եթե դուք օրինակ ձեր աուդիոն ամբողջովին բարձր է, բայց ուզում եք սկիզբը ցածր լինի, նույնն են fade-ի էֆեկտները նաև աուդիոյի համար։ Աշխատում կարա կետելը։ Աուդիոյի համար նույնը կա, հեսա տեսեք, սա կջնջեմ, audio effect-ներ եւ test transition-ների մեջ ասեք, այդտեղ կա այդ նույն էֆեկտն է ինքը անում, սրան կարող եք ճնջել։ Ոպե լավ, սա բարձրացնեմ, ու այդ նույն էֆեկտն է լինել, եթե իրան այդտեղ դնում եք, ու արդեն երկարացնում եք, թե ինչքան եք ուզում ինքը լինի, այդ նույն էֆեկտն է լինում, ու սրանք էլ դրա նման էլի էֆեկտներ, որը կարող անեք փորձարկեք։ Ուղղակի օրինակ սրանք, այս էֆեկտները ստանդարտ ու չես կարա վիդեոյի այս մեջտեղը դնես։ Իրան այսքան, եթե դու ուզենաս դնես, պետքա կտրես, սենց դնես, որ էլի տենց դինի։ Դրա համար ինքը սկզբում վիդեոյի սկզբում վերջում իրան հարմար է դնել, օգտագործել է, բայց եթե այս օրինակ ուզեմ վիդեոյի այս մեջտեղում ինքը սենց բարձր լինի, հետո ուզեմ իջնի, իրան արդեն այս սրանք ավելի շատ այս վիդեոյի ընթացքում եք օգտագործելու։ Այն էֆեկտները սկզբում վերջում է ավելի շատ լինում, ընթացքում ինքը հարմար չի իրան օգտագործել։ Ինչ-որ հարցեր կան, եթե ինչ-որ կամ ուրիշ հետաքրքրող բան, այդտեղ կարող եմ ասել, որ այդտեղից կարակ գունային փոփոխություններն էլ անեք։ Արդեն վիդեոների վրա լավ եք սա սենց անում, այս պանդայի վրա օրինակը բերեմ, որ ավելի լավ երևա։ Այս ինչպես ասեմ, այս բզբզալու վրա է ուստ ճաշակյա, սենց ասած, ինչ գույներ կընտրեք, հենց տեսեք, կարող ենք սենց անել, ինքը ոնց որ դիջեյ տակությունն է փոխում, սենց իրան
կարակ փոփոխեք ու կա preset կոչված բանը, որը ինքը ստանդարտ օրինակ արդեն եթե գույների հետ հենց կապված որ ասեմ, ինքը տալիս է ստանդարտ արդեն ոնց որ պատրաստի գույնը, դու ուղակի դնում ես քո վիդեոյի վրա ու վերջ, կարա շատ-շատ չտանջվես, բայց դա էլ մի քիչ խնդիրներով է, որովհետև կարող է քո երկու վիդեոները, որ կպցրել ես իրար, իրանք տարբեր լուսավորվածության լինեն ու դա հետո խնդիր լինի, այսինքն դու դնես այս էֆեկտը մի վիդեոյի վրա, բայց անցում անելուց, որ անցում է ինքը հաջորդ վիդեոին, ինքը ընդհանրապես նույն էֆեկտ, այսինքն նույն գույնային կաման չստացվի, դա համար տենց ու ցանկալիա, որ դուք տենց ինքնուրույն անեք, քան թե այդ պրեսետներն օգտագործեք, կամ եթե ուզում եք կարակ, հետո ուղղակի պետքա շատ իրար վրա աշխատեք, ամեն մեկը անելու համար, չնայած եթե այս դեպքում էլ, եթե այդ նույն վիդեոն վերցնեք տարբեր լուսավորվածության, ինքը ձեր համար խնդիր է լինելու, որը ըստեղ հա, ինքն էլ հենց իր մեջ ունի մի քանի հատ օրինակ գունային փոփոխությունների սենց հնարավորություններ, որ միանգամից պատրաստ քեզ տալիս է, օրինակ որ ինքը սենց լինի։ Ոնց որ թե վերջ, այ հիմա կարակ հարցեր տակ այս հատվածից Premiere Pro-ի հետ կապված։ Չէ, չունեք հարցեր։ Ամեն ինչ պարզ էր։ Իրականում հեշտ է ծրել դիրը, ինչ-որ բարդություն տենց չի ներկայացնում, որ մտնենք, ինչ ասած մեր բզբզալուն է, էլի մնացել, կարանք ընդխորանանք, բավականին հեշտ է էլի յուրացնել։ Հա ու շատ ավելի հեշտ է իրան ասեմ ինչ համար, օրինակ պրեմիերը, որ ես սկզբնական իմացել եմ սա, հետո անցել եմ After Effects-ին, շատ բաներ իրար նման է, այսինքն Adobe ծրագրերը հիմնականում տենց է ցարքած, որ եթե մեկին տիրապետում ես, մնացածը սովորելը ավելի հեշտ է լինում քո համար։ Դրա համար հա ու կարա YouTube-ում իրականում չգիտեմ, շատերը թերագնահատում են YouTube-ին, բայց YouTube-ից շատ բաներ կարա սովորեք, այդպես վիդեո ուրոքներով, ես էլ լիքը բաներ, ասեմ որ ինքնուրույն եմ ես սովորել ես ամենը անելը, այդպես YouTube-ով, ինչ որ բզբզալով, ինչ որ դասընթացների չեմ գնացել, այսինքն որ դուք ուզենաք, հավատացեք, ինքնուրույն շատ լավ կարա անեք, սովորեք, հետո ինչ որ եթե մասնագետներ կան իրանցից էլ ինչ որ իրանց էլ հարցնեք, հաստատ բոլորն էլ մեծ սիրով կօգնեն ու այդպես ես իմացնե չստացի չեմ խրախուսում գնալ հատուկ դասընթացների, բայց կարա շատ բաներ ինքնուրույն անեք ու ավելի լավ ստացվի։ Հա, չէ, ասեք, ես ուրիշ բան եմ ուզում։ Հա, ես օրինակ Adobe-ից Illustrator-ին ու Photoshop-ին էի տիրապետում որոշ գործիքներ, հետո իրականում ինքնակրթությունը այդ հարցում ու YouTube-ը որ կա, ու շատ նման բլոգերներ կան, որ այդ իրոք է շատ աօգնում սենց ծրագրերը յուրացնելու համար ու հեշտացնում է շատ, հատկապես որ օնլայն է, պարտադիր չի քո կողքի ինչ-որ մեկը հանստի ու քեզ բացատրի որտեղ ոնց մտնես, ինչ անես ու իրոք YouTube-ից այդ վիդեոներից ամեն ինչ կարելի է սովորել ու ներկայումը ծրագրավորում եմ տենց սովորում ու բավական լավ է ստացվում, որ ասում ենք օնլայն, այդ իրական ոչ մի տարբերություն ու համար օրինակ չկա օնլայնի ու օֆլայնի միջեզ։ Իրականում հա, ճիշտ է, օրինակ ես After Effects-ի հիմա գիտեմ, բայց շատ բաներ կա, որ ես ինքս օրինակ, ես ասում եմ ցանկալիա ինքնուրույն սովորեք, այսինքն ավելի լավ է տենց լինում, բայց ինչ որ շատ նեղ բաներ կա փոքր, որ արդեն ցենց հենց այդ մասնագետը քեզ պետքա սովորաս, օրինակ նույն անիմացիայի հետ կապված, ես շատ թեթև գիտեմ իրան, այսինքն այդ մարդուկների քայլեր բաներ, ես կարող եմ մինիմալ անել, բայց օրինակ դա վիդեոյով մի փոքր իրան շատ բաներ կա, որ իրանք այդպես մանրամասն քեզ չեն ներկայացնում, որը քեզ կօգնի անել։ Դրա համար այդպես ես նախընտրում եմ գնալ այդ կոնկրետ ինչ որ նեղ մասնագիտական կամ փոքր բաները, որոնք վիդեոներով չես կարող սովորես, դրանք արժի գնալ սովորել ու ես դες խորհուրդ կտամ, եթե ինչ որ որոշեք, որ գնում եք դասընթացի, ավելի լավ է ոչ թե խմբակայինին գնաք, այլ գնաք անհատական։ Ճիշտ է, խմբակայինն էլ իր օգուտն ունի, որ մեկը մի բան անում է, դու տեսնում ես օրինակ այդ մոտեցումը, որ ինքը դա արել է, մտածում ես, հա, ես սենց չի մտածել, այ իր մոտեցումը սենց ավելի հետաքրքիր էր, բայց շատ դեպքերում այդ խմբակային դասընթացները սենց
ձեզ ճիշտ, այսինքն բավական ժամանակ ձեզ չեն տրամադրում այդ ամենը, որ դուք մանրամասն սովորեք։ Դե համար ես օրինակ հենց այդ անիմացիան, որ ուզում եմ հենց մարդուկների համար, ես որոշել եմ գնամ, սովորեմ անհատապես, այսինքն խմբով չգնամ, որ ինձ հենց իմիմացածի չափով ներկասնեն։ Ու համել եթե ես գնում ես օրինակ խմբով, իրանք բոլորին հենց սկզբից օրինակ սկսած ամենամինիմալից սովորացնում են։ Ինչի՞ տա պետք օրինակ գնալ ամենասկզբից, թե ինչ ոնց վերցնես, այդ ոնց փոխես դաս սովորես, եթե դու արդեն ահագին բան գիտես, քեզ ավելի լավ է, եթե քո դասաժամը 8 ժամեն իրանք տրամադրում, դու դրա համար վճարում ես, վճարես նրա համար, ինչը չգիտես, դաս սովորես, ոչ թե նորից նստես օրինակ առաջի 3 ժամը այդ սկզում ոնց, թե քեզ իան ոնց անես, դաս սովորես։ Ինչ որ եթե ես խորհուրդ եմ տալիս ինքնուրույն YouTube-ով սովորել, եթե լեզուներ էլ գիտեք ռուսերեն, անգլերեն, հաստատ ձեզ շատ հեշտ կլինի ու լիքը բան պարզ կլինի։ Ինչ որ օգտվեք YouTube-ի բոլոր հնարավորություններից։ Այստեղ ինչ է ես ես ուզում համել ասեի, այստեղ որ մտնեք գրաֆիկաների մեջ, իրականում ես սա ավելի շատ օրինակ տեքստերի հետ կապված, որ վիդեոների վրա հանեք, ես հիմա ներկայում, քանի որ After Effects-ի գիտեմ տեքստերը, օրինակ հնարավորություններ ավելի շատ է, տեքստերի հետ կապված բաները անում եմ դրանով, ու հետո ճիշտ կտամ լավը որն է, որ Adobe-ի բոլոր ծրագրերը, ասենք հասած իրար հետ կապված են, դա կասեմ ինչի հետ է կապված, այստեղ տալիս է օրինակ ինչ որ էլի template-ներ, պատրաստի ձեր տեքստերը ոնց լինի, ունակ սա կարակ վերցնեք, դնեք ինքը միկրոպե, ես ասենց տեքստի արդեն ձևը տաս, հետ որնոք ունեք վերջում սենց ինչ-որ բան լինի, ես կարակ դնեք ու սենց իրան ամեն տողը տեսեք, ստեղից արդեն կարող եք իրան փոփոխել, տեքստը ձեր ուզածը դնել, ես արդեն իրանց չապերնը ինչ տեսք ունենան, ֆոնտը, այսքան հաստությունը ստեղ ռեգուլյար, regular board արդեն իստումա դրանից տեղակեք, տեքստերի հետ կապված ավելի այս հետաքրքիր է After Effects-ով անել, մանավանդ ասում հետ այնտեղ հնարավորություններ շատ են, ու հա տեքստել ուղղակի կարա քեզ ատեսեք, այստեղ տեքստ գրելու հնարավորություն կա, ասենք նշում եք, գրում եք ձեր ուզած տեքստը, դա հետո էլի նշում եք, այստեղ արդեն ձեր փոփոխություններն անում եք։ Ես իրականում պրեմիերով վաղուց տենց տեքստեր հետ կապված բաներ չեմ արել, նախկինում քիչ ուրիշ ձև էր ինքը ոնց է տեքստերն անում, հիմա մի քիչ փոփոխվել է, բայց այն նախկինում ավելի հեշտ էր, ամեն դեպքում սա էլ տենց տեքստեր գրելու հետ կապված, թե էլ կարականի ու տեքստերը հենց իրանք նույն այն հնարավորությունները թեքելու, թափանցիկացնելու, փոխելու, մեծացնել, փոքրացնելու, այդ բոլոր հնարավորությունները, որոնք կարող եք վիդեոյի վրա, նույնը կարական եք տեքստերի վրա, այդպես ստեղից վերջ, հենց այս պրեմիերը հետ կապված ինչ-որ հետաքրքիր բան երբի էր չունեմ, ուզում եմ հիմա After Effects-ի մի քիչ բաներ սովորացնեմ, ու այն կետիկները, որ ասում էի ինչ է անում, այդ ցույց տամ, տենց ավելի ինքը, ու հետո ցույց կտամ ոնց իրար միացնել այդտեղ պրեմիերին, հիմա եկեք սա սենց անեմ, ու շեր անեմ, After Effects, ինքը էլի պրեմիերի նման է, սկզբի մասը դուք իրան մի պրոջեկտ եք տալիս, ու տենց շատ ստեղ մանրամասն ձեզ բաներ չեմ ցույց տա, որ դուք չխառնվեք իրար, չհասկանաք հիմա ինչեր որը որտեղ է, նոր պրոյեկտի համար ուզում եք սարքեք, ստեղ սեղմ եք new composition, ու էլի նաև նույն այդ վիդեոյի չափսերը, ինչ չափսեր կրնի, էլի ստեղից դուք արդեն նշում եք, էլ ես 1920-1080-ը, ու ստեղ այն ինչ չուներ երևի պրեմիերը, ստեղ կա, որ դուք նշում եք, թե ինչ տևողության, օրինակ լինի այդ composition-ը, այսինքն այդ վիդեոյի կա, սենց ասեմ, լավ, իմ մոտ հիմա ստեղ նշված է 1 րոպե, 1 վայրկյան, ու ինքը բեքգրաունդ է տալիս, դուք ստեղ բեքգրաունդները կարող եք փոխել ձեր ուզած գույնով, ու հիմա ստեղ իրանների կդնեմ վիդեո ես, ստեղ սեղմ ենք, օքե, ինքը ստեղ դառնում է ասենց բան, դա կոչվում է composition, ուրեմն,
Ստեղ որ նայեք, ինչն էի ուզում ձեզ ցույց տալ։ Մի րոպե հիշեմ։ Հա, օրինակ տեքստերի հետ կապված ասեմ։ Այս տեքստի նշանն է, դուք իրան նշում եք, ստեղ սենց օրինակ ինչ գրենք։ Հելո։ Սա մեր տեքստն է։ Որը նայեք, այս կետիկը հիշում եք, ընդեղ էլ էր, որ ասեցի ինքը point է կոչվում, այսինքն ինչի շուրջ այդ ամեն գործողությունը կատարվում է։ Այստեղ տեսնում եք, սենց գծիկ կա, երբ դուք իրան սեղմում եք, սենց ինքը իջնում է ու արդեն տալիս է այն հնարավորությունը, թե ինչի վրա դուք կարող եք փոփոխություններ անել։ Հիմա նայեք, հիմա իմ anchor point կոչվածը սա այդ տեքստի ներքևում, այսինքն եթե ես ուզում եմ իրեն թեքել, ինքը պտտել, ինքը պտտվելու է այդ կլորի, հենց այդ կետի շուրջ։ Եթե դուք ուզում եք, որ ձեր տեքստը հենց մեջտեղից լինի, դա օրինակ պրեմիերում ոնց էր, միանգամից լինի իր վրա պահել անելը, ստեղ հատուկ դրա համար սենց կոճակ կա, որ սեղմում եք, որ ինքը հասկանա, որ դուք ուզում եք սա վերցնել։ Ու արդեն որտեղ տեղադրեք, ինքը իր բոլոր գործողությունները կանի այդ ամենի շուրջ։ Սա ասեն, ու ստեղ է, նայք ստեղ anchor point, position, scale, rotation, opacity, էլի նույն բաներնը, թափանցիկությունը, այդ պտտվելնը, չափսնը, տեղնը ու այդ anchor point-ն է, որը տենց տեսեք իրանք կարողանում եք դուք սենց էլի, թեքելով փոխեք։ Էլի իրալ ժամացույցներն է, որ սենց կետերով նշեք, ինքը կլնի ու նայք հիմա, ստեղ ինչ տամատին թվունա, մեկ րոպե սա ասեմ ոնց անենք։ Հա, եկեք լավ, տեքստը ուղակի, այս anchor point-ը կարող եք այստեղ չանել, իրան չփոփոխել, այսինքն եթե դուք ուզում եք արդեն տեքստը այդ գործանել, սեղմում եք սա, կամ ոնց որ Premiere-ի մեջ էր, վենեք սեղմում ու ինքը փոխվում է սրան։ Էլ եմ ասում, հեշտ է այս տառերը սովորեք, հենց տառերը սեղմելով անեք, որ ձեր գործը ավելի արագ լինի։ Օրինակ տեքստը ստեղ է, իր position-ը սա է, ես նշում եմ իրան այս կետում, որ ինքը ստեղ է, ես ուզում եմ, օրինակ, 3 վայրկյան 13-ում ինքը իջնի ներքև, այդ ընթացքում իջնի հասնի ստեղ։ Տեսեք, ինքը էլի այդ կետիկները տալիս է, ու ինքը սենց դանդաղ իջնելու է։ Ես այն ուզում եք մի փոքր մոտիկացնել, որ ինքը ավելի արագ լինի, ինչ ավելի հետաքրքիր լինի։ Ու եթե այնտեղ պրեմիերում կար կոճակ, որ սեղ մեր աչք կլիկ էր անում, easy out էր անում, ստեղ ուղակի նշում եք ես կետիկները ու սեղ մեկ F9-ը, ու տեսեք էլ ինում են էֆեկտն ա լինում, ու ինքը ավելի ուրիշ ընդհեր պլավնի աչնում, իկերն ավելի էլի մոտիկացնում, թե չէ սենց շատ տխուր ա լինում։ Հիմա նայեք, ինչն է ես ասում, որ սիրում եմ ու ավելի հետաքրքիր է իրան անելը ստեղ։ Հիմա տեսեք, ինքը ոնց որ դանդաղից արագում է, արագանում է, հետո դանդաղ էլի իջնում է։ Եթե դուք նշեք այս երկու կետիկները, սեղմեք այս նշանը, Graph Editor-ը, ինքը ձեզ բերում է այսենց նոպես այս կոմպանը, սենց նատ բանա բերում, որը դուք այսենց որ սեղմեք այս կողքերի վրա, այստեղ փոճուրի քարակուսներ են, այսենց կետիկներ ա գալու, որի շնորհիվ դուք իրան կարող եք մի քիչ սենց անել ու ինքը արագ փոփոխում է այդ տեքստի շարժման արագությունը։ Հիմա տեսեք, ինքը ավելի սենց, եթե ժամանակ տեսակ սենց դանդաղից գրում էր հանգիստելի չմեր, հիմա այդ գործողությունը ավելի արագ ա լինում։ Ստեղ եթե օրինակ, եթե ես դրել եմ իր վերջնական կետ օրինակ ստեղը, ուզում ես փոփոխես, ինքը քիչ ավելի արագ լինի, էլի վերում ես իրան հենց ստեղ ու ինքը փոփոխվում է։ Սա շատ սիգնալացնում է տեքստը, ավելի իրան էֆեկտ է տալիս, այսպես ասած, ու իրան այնպես հետաքրքիր է այս օգտագործել այս Graph Editor-ով զբաղվել, բզբզալ այսպես ասած, ու հա, եթե մի քիչ ավելի շատ անիմացիայի հետ է դա կապված, որ ուզում եք
քիչ ավելի sense որ իր հետևից շոխներ sense ասած Երևա այս տեքստի, ստեղ ասեմ, ստեղ կոճակ կա, սա նայեք, ստեղ էլ sense բաներ ա բերում, սա արդեն 3D-ի համար դա պետք չէ, ասեմ, ստեղ մեկ սա, այս քնդիկները ու ինքը sense ոնց որ մի քիչ իհարկե ձեր մոտ չի Երևա, բայց ինքը sense մի քիչ էֆեկտ ա տալիս այդ շարժման, ինքը sense ոնց մի քիչ լավնի ա շարժվում, այսինքն ինչ որ բաներ իր հետևից իրան հավասար գնում է։ Հա, այստեղ սրա հետ կապված, որ էլի ավելի կհեշտացնի, նայեք, եթե ինձ պետքա միայն այս տեքստի օրինակ փոխել, ինքը ուզում եմ ես իրան փոփոխել իր պտտվելը, rotation-ը, որ ասենց այսքան չիչնեմ ու ինքը այսքան ցենց գծիկներ չբացի, որը հետագան հետո ձեզ խանգարելա, որովհետև եթե դուք նոր ասենց բան եք բացում, նայեք, ես հիմա իրան շատ ածնե, օրինակ ես այս լիքը layer-ներ ունեմ ու պետք է ինչ-որ բան փոփոխելու համար, օրինակ ուզեմ այս մի տեքստինը փոխվի, եթե ես ասենց իջնում եմ, ասենց հիմա ինքը բավականին տեղագրավում, դրա համար կարելի է էլի իրան տարերը հիշել, որ որ կետը, որ տարը սեղմելուց որն է բացում, այդ շատ հեշտ է։ Օրինակ եթե ուզում եմ rotation-ը սրա վրա սեղմեմ փակիրը, ինքը բերում է rotation-ը, p position-ը, ու մենակ opacity-ն է, այդ թափանցիկությունն է, որ t-ով է, transparency-ա ինքը որպես համարվում, մենակ դա որ տարին չի համապատասխանում, այս anchor point-ը մենակամ ես չեմ բանանում, այդ իրան չեք փորձարկում։ Ինքը point-ը սկզբում ավելավա դա դզեք, հետո մնացածը անեք։ Այսինքն պետք է այս սկզբի տարերը հիշել ու հիշել, որ այս opacity-ն օյով չի, ուղղակի թեյով է transparency-ն էլի նույնն է լինում։ Հիացրանք թիմ ձեմվոնի չխանգարեն, ու հա, ըստեղ եթե դուք ուզում եք այս նույնից copy անեք, ընդհանրապես ոչ թե control-C, control-V-ով էլ գնի, բայց ավելի հեշտ է անմեք control-D ու ինքը նորից նույնը ոնց որ copy անում։ Հենց ավելի հարագ է լինում։ Ստեղ հետաքրքիր ինչ կա ցույց տալու, shape-երը, միոպես սա էլի ոնց որ Premiere-ի մեջ էր, հենց աչքով անջատում ես, յացնում ես։ Ստեղ shape-երը, նայեք, իր տարը քյուն է, քյուն սեղմում ես, ինքը արդեն տենց որ նայեք, ստեղ երևի ձեր մոտ հուսա մերևում է, ինքը փոխում է։ Կլոր է, այնտեղ բազմանկյուն է, աստղա, քառակուսի է, ուղղանկյուն է, տենց ընտրում եք ձեր ուզած shape-ը ու տենց իրան արդեն գծում եք։ Նայեք, իմ մոտ ստեղ fill-ը նշված չի, նայեք, ստեղ կարմիր գիծ է։ Եթե, այսինքն իմ այս ուղանկյունի մեջը դատարկ կա։ Եթե ես ուզում եմ ուղանկյունի մեջը գույն ունենա, սեղմում եմ նայեք ստեղ սրա վրա ու ուղանկյունը ներկվում է։ Ու եթե ուզում եմ գույնը փոխեմ իրա, սեղմում եմ հենց այս գույնի վրա ու արդեն ընտրում եմ իմ ուզած գույնը, ինչ գույն ընտրենք, թող լինի սա։ Տեսնեք, այս կողքը, որ գծիկներ կա, դա էլ արդեն այս չոքն է, որը դուք կարող հաստատեք, բայց հա սեղմում եք, նույնիսկ հաստատում հաստատնե կամ բարակացնե կամ ընդհանրապես հանե, ըհը, այլի այս նայեք, որ նայեք գրածա նոն, այսինքն չկա, ասենք սեղմում եք ու ինքը ընդհանրապես իր կողքը գծիկներ չի լինում։ Shape-երի հետ կապված հետաքրքիր բան ինձ թվում է չկա, այտենց որ կարամ ասեմ, որ դեն փորձարկեք, այտենց հետաքրքիր բան չկա, իմ սիրատ մատ էֆեկտ կա, որ դամես շատ սիրում եմ օգտագործել, այդ արդեն այս pen-tool-ով արված բաներն է։ Օրինակ ես հիմա ցույց տամ։ Հա, եթե ուզում եք ինքը ուղիղ գիծ լինի, այսինքն եթե ասենց անեմ, հնարավոր է ուղակի ասենց սեղմում եմ, հետո մի հատ էլ click եմ անում, այդտեղ ծուրա լինում։ Եթե ես ուզում եմ հենց ուղիղ գիծ քաշեմ, դա վերցնելուց հետո shift-ը պահածեմ սեղմում ու ինքը ուղիղ գիծ է քաշում։ Այսինքն shift-ը որ բայց ու հա, այս shape-երի հետ կապված էլ, եթե ուզում եք օրինակ կլորը հավասարին, էլի shift-ը պահած անում եք, ինքը հավասար սիրուն կլորը անում։ Մի լոպե։ Իսկ եթե ուզում եք, որ հիմա ցույց տամ։ Նայեք, եթե sense սեղմում եք ու սեղմածը մի քիչ քաշում եք, նայեք sense կլորիկներ այրա կողմից, կողքերից դուրս գալիս, ու մի հատ էլ հիմա սա էլ անեմ, ցմակ պատկերացնեք ինչա։ Եթե դուք իրան տենց սեղմած չեք, բամ ինքը ուղակի գիծա անում, միոպես անջատեմ, թող այս չոկով ինքանի, որ ավելի բարձ լինի։
քիչ էլ հաստացնեմ, ինքը ուղղակի գիծ անելու, իսկ սա արդեն էսկետիկները հնարավորություն է տալիս մի քիչ այնպես դիզայն անել, էլի գիծ ուղիղ գիծ չլինի, իրան կարելի ասեն փոփոխել, սենց բաներ անել իրան, կամ օրինակ ուզում եք տերև նկարեք, սրանով կարա տերև նկարեք, ես սենց հավես բանա, ու հա, սրա հետ կապված, եթե ուզում եք, որ գիծը սենց շարժվի ստեղից, այսինքն անհետանալով սենց գա լցվի դառնա գիծ, ուրեմն ստեղ իջնում եք այս սենց, որպես ասենց անեմ, այս սլաքով իջնում եք ներքև, ստեղ կա add, սեղմում եք add, ու add կոչվում է իմ ասած էֆեկտը trim path, սեղմում եք դրան, տեսեք ինքը ստեղ կբերի այդ ֆունկցիան, գծիկով իջացնում եք, ու next, ստեղ կա start ու end, այսինքն սկիզբն է ու վերջը, հիմա իմ մոտ start-ը 0-ի է, end-ը 100-ի վրա, նայեք, եթե 100-ը իջացնեմ, ինքը լինում է send, այսինքն ոչ մի բան չի երևում, ու ես կարամ իրան էլ ես ժամացույցով նշեմ, ու սենց անեմ, ու ես end-ը սարքեմ 100, տեսեք ինչ է լինում, ինքը դառնում է սենց հայտնվող գծիկ, ու եթե ես մի րոպե սրանք սա սարքեմ 100, սա սարքեմ այսպես, յոպե, սա սարքեմ 100, next part-ը սարքեմ 100, ինքը հակառակ կողմից է այդ էֆեկտը անելու, next-ը հիմա իջացնեմ, ինքը արդեն աչից ցախ է նույն էֆեկտը անելու, ու ոնց որ մնացած դերքերում էլ այս գետիկներին էլի կարելի է սենց վերցնել, իրան սեղմել F9-ը, ինքը կտա այս էֆեկտը, նորից կմտնեք սրա մեջ, իրա վրա փոփոխություններ կանեք, ու ինքը մի քիչ ավելի ուրիշ ձև կհայտնվի, այնց մի քիչ սենց կանի, ու այս գետիկները մի րոպե, հիմա ցույց տամ, ու հա, ես մա շատ պարզ բանա, այնց մկնիկ ես սքրոլով իրան մոտիկ ասում եք, այնց հերվացնում եք, ու այս թաթիկն էլ ասեմ, այս age-ը սեղմում եք, այս թաթիկն է այսպես ասաց հայտնում, որ օրինակ ես ունեմ սենց մոտիկից իրան տեսնեմ, տենց բռնում եմ ու իրան տեսնում, նայք հիմա այս ծայրերը իրա ուղիղ գծերա, եթե դուք ուզում եք իրա ուղիղ գծերը կնոր լինի, մտնում եք այս path-ի մեջ, որը նայք հիմա այս content-ի մեջ իջացնում եք, մտնում եք path-ի մեջ, չէ ներեղություն չեք մտնում path-ի մեջ, մտնում եք stroke-ի մեջ, ու մի ռոպե, stroke-ի մեջ եք մտնում, ստեղ բերում է liner cap, ու ստեղից իրան նշում եք round-ը, ու ինքը այս կողքերը տեսեք կլորիկացնում արդեն, այսինքն ձեր գիծը ոչ թե հենց գիծ կլինի, այլ կլինի կլորիկ, հենց ավելի սիրունալին է, տեքստերի հետ կապված ինչ էի ասում, որ after effects-ը հարմար է, որովհետև հենց ամենաքիչը այն, որ դու իրան հենց կարաս սիրունն ենց սարկես, որ ինքս են դանդաղից արագ գա, ինչ-որ բանից սենց դուրս գա, դա ավելի լավ է, քան թե օրինակ պրեմիերի ստանդարտ էֆեկտները, որոնտեղ ես աչք ողում ձեզ ցույց էի տալիս, ու չգիտեմ, ինչ ասած տեքստերի հետ կապված, էլի հիշում եք, որ ասի preset-ներ կան, հնարավորություններ կան, որոնք սյունացնում են, after effects-ում ավելի շատ տենց բաներ կան, որոնցից մեկը ես հիմա ձեզ սա ջնջեմ, մի րոպե գիծն էլ պահեմ, ցույց տամ, որ դուք հասկանաք էլի ինչ է, վերցնում եմ տեքստը, ես հիմա այդ կմտնեմ այդ preset-ի մեջ, որը տալիս է ինձ տարբեր հնարավորություններ, ինչ որ եթե դու չես ուզում շատ քո տեքստի վրա տանջվես, բայց ուրեմն իմ տեքստի հեսեն, տեսեք, ինքը դու արդեն թե չես ուզում ինքը դնես տանջվես, ինչ որ sense effect դնես, արդեն պատրաստի կա ձևեր, որը քեզ տալիս է քո տեքստի վրա օգտագործելու համար, հիմա ցույց տամ, ինքը sense-ը բացվելու, ուզում եմ սկզբի sense լինի, նայեք հիմա իմ տեքստը, տեսեք ինքը ինչքան սենց բաներով է սարքած, որ տեքստը տենց լինի, ու այս հնարավորությունները շատ հարմար է, օրինակ օգտագործելու համար էլի,
content-ը, ասեմ, ստանդարտ ինչ-որ բաներ անելը։ Ու ոնց ուներ Premiere-ը նույնպես After Effects-ը ունի ստեղ հնարավորություններ, էլի տեքստերի անիմացիայի բացի այս preset-ներից իր հենց իր մեջ գտնվող հենց արդեն տարբերակները, թե ինչ կարող եք անել տեքստերի հետ, այդտեղ որ իջնեք մեկ հետա, տեսեք, փորձարկեք տարբեր բաներ կա։ Ստեղ էլ կա։ Ես շատ շատ են իրանք, ու ասում, եթե ինչ-որ տենց որոշեք նստեք, բզբզակ տեսնեք ինչ կա, անպայման որը ձեր դուրակայ, ձեր մոտ միտեղ նշեք, որտև հետագայում հաստատ չեք հիշելու, օրինակ այդ տեքստը, ինչ անվան տակեր դա, այդ ձեր ուզած տեքստը, որ գալիս է։ Ու այն որ ասում է, ինչ եմ սիրում, սենց Adobe ծրագրերը, որ իրար հետ բոլորը կապված են, մի հատ սա save անեմ, սրա մեջ։ Հա, ու ամենակարևորը անթադ ձեր արած գործերը save արեք, որտեղ Premiere-ն էլ այս After Effects-ը ավելի շատ իրանք շատ ծանր ծրագրեր են, այսինքն ինքը ձեր համակարգչից բավականին էներգիա է այսպես ասած տանում, ու հնարավոր է ձեր այսպես համակարգիչը ընթացքում այսպես ասեմ կախի, ու եթե դուք save չեք արել ձեր վիդեոները, շատ տխուր է ստացում, որ ինքը կորմա, ճիշտ է, ինքը ընթացքում ավտո սեյվ անում է, բայց ավելի լավ դուք էլ հետ մի բան անեք, այն պատատիվ սեյվ անեք, որ հետո խնդրի առած չկանգնեք, ու սեյվ անում եք ընդհանրապես control s-ով, արվորության սեյվ եմ արել, մարդ էլ սեյվ ցույց չի տա։ Նայեք, հիմա օրինակ ես ունեմ այս տեքստը, որ սենց հայտնվում է, ու ես ուզում եմ իրան դնեմ իմ Premiere-ի այս բազմահազար վիդեոների վրա։ Ինչ եմ անում, մտնում եմ File, Import, ու ընտրում եմ Premiere-ի, After Effects-ի այդ file-ը, հիմա անունը թելի, Sends, Video After, ինքը մեզ տալիս է composition-ը, այսինքն սա որ սարքել էինք, նայեք project-ի մեջ, իր անունը թրել էինք video, ինքը քեզ տալիս ասում է, եթե այստեղ ունենայի մի 4 հատ, ինքը կասեր այդ 4 հատից որ մեկն ես դու ուզում օգտագործես։ Հիմա ես ուզում եմ սա օգտագործեմ։ Ուզում եմ սա օգտագործեմ։ Ահա, սեղմ ենք, օքեյ։ Ահա, ինքը բերում գցում է ստեղ, ես իհան վերցնում, դնում եմ ստեղ։ Ու հիմա սա նայեք, ցենց որ անում եմ, իմ վիդեոյի վրա հայտնվում է այդ իմ տեքստը։ Ու ինչով է լավը, եթե օրինակ այս տեքստը ստեղ արել եմ, հետո որոշել եմ, որ ուզում եմ այս հելոս ուրիշ ձև լինի, մտնում ենք ստեղ, այդ փոխում ենք սա, ասենք դնում ենք, շատ եմ ուզում օրերը լինի, ստեղ որ սեյվ անենք, ինքը ստեղ արդեն պիտի փոփոխի։ Տեսեք, իրանց ծրագրը դրանով ալա, որ կապված է, որ օրինակ եթե սա ունեմ, հետո նորից չգնամ, ասենք վիդեո սարքեմ, հետո ստեղ բերեմ, գցեմ, միանգամից այնտեղ ինչ փոփոխություն անում ես, ինքը ստեղ փոփոխությունները անում է, ու դա շատ ավելի հարմար է իրան օգտագործելը։ Էլ ինչ կար ասեմ, երևի թե վերջ, այսինքն այնտեղ հիմնական հետաքրքիր բաներից երևի թե այդքանը։ Ինչո՞րթե։ Հա։ Ունեք ինչ-որ հարցեր կամ ինչ-որ բան, որ չհասկացաք, նորից բացատրեմ ձեզ։ Չէ, չկա։ Բայց ինձ թվում է, ես իմ Premiere-ը որ ցույց տվեցի, դուք չտեսաք ինչ ա լինում։ Եկեք ես միատ նորից ցույց տամ։ Հա, ես մենակ բանն է, ներողություն, ես հիմա սենց կանեմ։ Եկեք ես իմ ամբողջ սքրինը ձեզ ցույց տամ։ Ամբողջ ես հիմա ձեզ ցույց տամ, որտեղ կներեք։ Ես չեք ասում, որ մենք չենք տեսնում։ Սառա ջան, դու ինչ ես անում, նայեք, սա է ցույց տալիս։ Եթե դեր փոփոխություն եք անում, լավ եկեք նորից ցույց տամ։ Սա այդ կջնջեմ։ Ստեղ մտնում եք, եթե ուզում եք այդ After Effects-ի file-ը բերեք, ստեղ մտնում եք File, Import, գտնում եք After Effects-ի այդ file-ը, որը ունի ես դրել էի,
Video after open, ինքը ձեզ բերում է composition, որը նորից ասեմ, ցույցեր տալիս, դեռ տեսեք, ես մի հատ ունեմ։ Եթե ունենա 4 հատ, ինքը այդ 4 հատից հարցնելու է, որ մեկն ես ուզում օգտագործես։ Սեղմում եմ հիմա ես այս մեկն եմ ուզում օգտագործեմ։ Սեղմում եմ okay, ինքը սա բերում է, ես իհան բերում եմ, գցում եմ իմ DJ-ի վրա, ու երբ ես այդ փոփոխություն եմ անում, լավ, հիմա սենց անի։ Ու իրան save եմ անում, ինքը այդտեղ փոխվում է։ Ու դա մեկյանքը հեշտացնում է։ Վերջ։ Այդքանը։ Ունեք հարցեր։ Ունեք հարցեր։ Այս երկու ծրագրերն էլ անվճարը չէ՞ ներբեռնելու։ Հա, իրան դուք կարող եք, իրականում նրանք վճարովի են, բայց մենք իհարկե կարողանում ենք իրանց անվճար քաշել տորենտի միջոցով։ Եթե դուք ունեք համակարգչի մեջ տորենտ, գտնում եք իրանց, գրում եք օրինակ Premiere Pro 2021, բան, download torrent ու ինքը տենց բերում է, դուք torrent-ով քաշում եք։ Ու կարևոր բան, Premiere-ի դեպքում դա չէ, բայց After Effects-ի ժամանակ, երբ դան export եք անում, այսինքն դուք պատրաստում եք ձեր վերջնական վիդեոն, Premiere-ի դեպքում չկա տենց բան, այսինքն հիմա ցույց տամ, դա կարևոր է, ցույց չեմ տվել, ինչպես իան տենց վերջնական պատրաստել վիդեոն։ Օրինակ ես ունեմ վիդեոս, չէ, այսքանն եմ ուզում, լավ։ Այսքան իմ վիդեոյի ես ուզում եմ, որ ինքը սարքի վիդեո, պատրաստ լինի։ Ստեղ իջնում եք ֆայլ, export, media կամ ուղղակի անում եք control M ու ինքը հեսա կբերի մի հատ պատուհան, հիմա դա էլ ասեմ, ստեղ արդեն անունն եք որոշում, որտեղ եք իրան ուզում պահել, այս պարամետրին կարաք ձեր չտաք, ինքը ստեղ ցույց է տալիս ձեր չափսերը վիդեոյի, որ դուք արել եք, այդտեղ որ իջնեք, իջնում եք, հայ սա կարող եք, սա մի քիչ կարող եք սենց ձերք տալ, որ ուզում եք ինքը շատ որակով լինի, իրան մաքսիմալ բարձրացնում եք վերև, ու որ ստեղ նայեք estimated file size, դա փոփոխում է, այսինքն ֆայլի չափսերը ինքը փոխում է, եթե օրինակ ուզում եք ավելի քիչ լինի, ինքը շատ տարբերություն, այսինքն որ դուք նայեք չի նկատվելու, բայց ինչ որ տարբերություն կա, ուրեմն սա այս կողմ տանեմ, այտենց դնում եք իրան, տեղնեք որոշում ու սեղմում եք export, ինքը export-ում է ձեր վիդեոն, քանի որ այս վիդեոն շատ կարճ է, ինքը բավականին արագ է լինում, բայց լինում է, եթե ձեր վիդեոները շատ մեծ են, շատ բաներ եք իր վրա օգտագործել, հատկապես էֆեկտներ, ինքը բավականին շատ երկար կտևի, դա կտևի ժամերով։ Հիմա այն վիդեոն պատրաստ է, ես կարամ գնամ այն պատրաստ վիդեոն, որը սա էր, նայեմ, քան որ ես այն կեսեմ դրել, իրա էֆեկտը չի երևում։ Իսկ հա, After Effects-ի համար, երբ դուք ուզում եք ձեր վիդեոն պատրաստվի, այսինքն վերջնական տեսքի գա, մի հատ իր հետ կա, որ պետք է քաշեք media encoder-ը, որը սա է, հեսա ես ցույց կտամ, էլ ինքը իր մեջ ունի այդպես ռենդելու ծրագիր, բայց այս media encoder-ով ավելի լավ է լինում, ավելի արագ է լինում ու ֆայլի չափսերն էլ ավելի փոքր է լինում։ Ստեղ սեղմում եք export, հեսա տեսեք, add to media encoder, ու ինքը հեսա կբացվի, ու դրանով է կան, իր այդ որ ստանդարտ մի ոպե, իմա ցույց տամ, սա դուսա անցնի, ասում իր հետ ունի ինքը ծրագիր, դա էլ ցույց կտամ, հիմա ես սրանք օրինակ այսքան բան, export եմ արել, սա ինձ պետք չի, ինքը ստեղ հիմա պետք է հայտնվի իմ նոր արած վիդեոն, մեկ-մեկ չի հայտնվում, մեկ-մեկ հայտնվում է, հիմնական հայտնվում է, ես ուղղակի ձեզ ասում եմ ինչ կարա լինի, որ դուք դեն չմտածեք ինչն է սխալ, հետո ստեղ էլի ոնց որ Premiere-ի մեջ էլի մտնում եք դա պարամետրերը դզելու, իր տեղը թե ինքը որտեղ է ֆայլը սեյվ անելու, տեսեք, ստեղ ես նշում եք ինքը որտեղ է սեյվ անելու, էլի չափսերը, էլի ես նույն բանն է,
որ ստեղ մենք use maximum render quality ինքը էլի բարձր որակով անելու նույնիսկ իրան էքսպորտում եք, բայց ես հիմա չեմ անի։ Բայց կարամ անեմ։ Իսկ իրա միջինը, որ էքսպորտում է, դա հիմա ճիշտ տամ։ Այս render queue-ն է, որը այդքան հնար, օրինակ սրանով դու չես կարա GIF-ի ֆորմատով իրան էքսպորտ անես, իսկ այս media encoder-ը քեզ հնարավորություն է տալիս, օրինակ որպես իրան GIF էքսպորտ անել։ Այս ֆորմատ մեջ մտնում եք, animated GIF որ սխում եք, ինքը սեվանում GIF-ի ֆորմատով։ Ու հա, այստեղ կարևոր բանն է, օրինակ հիմա ես իմ այս composition-ի չափսերը, օրինակ տևողությունը դրել եմ 1 րոպե, 1 վայրկյան, բայց մոտ այդքան բան չի լինում, չէ՞, սկզբի ես մի քանի վայրկյանն է ինչ որ բան տեղ ունենում, ես մնացած իմ համար անպետք է։ Ու եթե ես իրան էքսպորտ անեմ, ինքը ամբողջ այս նույնիսկ անպետք բաները էքսպորտ անելու, որովհետև նայեք, այստեղ այսենց բան կա, սա նշած է։ Ու եթե ես ուզում եմ, որ ինքը ընդհանրապես սա անի, այսքան տեղն անի, սկզբից միջից դա սեղմ եմ ուղակի n, ու ինքը բերում է այսքան հատվածն է էքսպորտ անում։ Նույնն էլ արդեն Premiere-ի մեջ է։ Նայեք, ես իրանց տեսեք, սենց նշեցի, որ ինքը այդքան է լինել էքսպորտ։ Թե ուզում եմ ամբողջը, ամբողջն եմ անում։ Հա, նույն դասը ծրագրերն անվճարա, իրան torrent-ով կարող եք քաշել, բայց քուշ եղեք ամեն կայքի չքաշեք, որովհետև շատ անգամներ վիրուսներ էլ է հետը լինում։ Եթե ուզում եք, ես կարեք ինձ գրեք Facebook-ով կամ Instagram-ով, ես ձեզ link-երը կուղարկեմ, որտեղից նորմալ քաշեք, որ խնդիր չլինի։ Վերջ։ Այ հարցեր Instagram-ի անունը կասեք։ Սավետիսյան, մի վարկյան, որտեղ գրեմ, որ տեսնեք, ստեղ ցենց կգրեմ։ Ինձ ցա։ Այս ընթացքում ես գրանցված իմ պրոֆիլը փակ է, ես բոլորը այդ կընդունեմ, եթե ուզում եք ինձ follow անեք։ Ու այդպես մի օրը, ըհը, այ ցենց եմ ես։ Լավ, կբացեմ, ուզում եք պրոֆիլս կբացեմ, որ տեսնեք թե որ մեկն եմ ես։ Ուրիշ հարցեր։ Ունեք դեմ ինչ որ մասնագիտական էջ, որ դուք եք վարում։ Այսինքն ինչ որ դասընթաց։ Հա, դասընթաց չէ, կամ ինչ որ խումբ, որը չկա կամ։ Չէ, ճիշտ ասած չունեմ տենց բան։ Տենց ինչ որ Այսինքն Instagram-ն էջ ուղակի ձեր անձնական Instagram-ն էջ։ Հա, իմ անձնական Instagram-ն էջն ուղակի հարցերի դեպքում է, թե ինչ որ բանով պետք լինի օգնել, ինչ որ բան չկարողանաք կամ օրինակ մոռացած դնեք կամ ընդհանրապես ցանկացած հարցի դեպքում ինձ կարա գրեք, տենց ես ձեզ կպատասխանեմ անպայման։ Թե չէ, տենց ինչ որ բան որ ունենամ, չունեմ։ Պիհես ունեմ, որտեղ ինչ որ փոքրիկ վիդեոներ կա արած, որ կարաք տեսնեք։ Դրանք արդեն աշխատանքի հետ կապված են, չգիտեմ, այդքան հետաքրքիր չի ստանում։ Ունեմ YouTube-ում մի քանի վիդեո, որոնք տենց էլի, քանի որ սովորում եմ ռեժիսուրայի բաժնում, իմ արած վիդեոների մի քանի հատ տենց edit-ի տարբերակ ունեմ, որ կարաք տեսնեք։ Ամեն դեպքում հարցերի դեպքում ինձ գրեք, ես սիրով կպատասխանեմ։ Սիրով կգրեմ։ Սիրով գրեք։ Չկան հարցեր։ Ինչ որ նոր բան, այն մարդիկ, ովքեր փորձարկել էին, օգտագործում էին, ինչ որ նոր բան սովորեցին, թե լրիվ նին բաներներ, ինչ դուք արդեն գիտեիք։ Ոչ, ես բան չգիտեի, չէ, պատկերացնում եմ ասած, թե վիդեո մոնտաժը ինչ որ բաներ ունի, ես մտածում եմ սա գրաֆիկ դիզայնին է վերաբերվում։ Ինչ է, շատ նման է մնացած բաներին, ծրագրերին ու ոնց հասկացա, լավ հասանելի է ու հեշտում։ Որ ժամ քաշեմ հիմա այս դասից ամենը, թե կուզ մոռացած լինեմ, հիմա որ բացեմ, էլի հեշտ է սովորել, էլի։ Ուղղակի տենց ասեմ, ամեն ինչը ինչ տեսնում եք, փորձեք, արեք, սխալ կդնի, ճիշտ կդնի, ամեն դեպքում պիտի փորձես, որ անես ու ցանկալը հենց այդ որ աստրոնոմիական վիդեոների միջոցով որ սովորեք, ցանկալիա տենց օրինակ ժամերով վիդեոները չնայեք, հետո նոր մտածեք անեք։ Օրինակ եթե ձեզ սովորած մեն ինչ որ բան անել, դուք միանգամից փորձեք դա, արեք, որ ձեր մեջ տպավորվի, թե չէ հետո կանցնի, օրինակ
15 րոպեանից վիդեոն կնել, դուք հետո կմոռանաք սկզբում ինչ եղա։ Դրա համար ցանկալի է հենց նայում եք բացատրումը, դուք ինքներդ այդ փորձեք արեք, որտեղ ամեն ինչը պրակտիկայի վրա է հիշվում։ Դեն բանով այնց որ մտածեք, հայ ես էս կհիշեմ, չեք հիշելու։ Դենց որ հենց ցույց են տալիս, օրինակ սա անելու համար սա է պետք, դուք դա արեք միանգամից, հասկացեք ինչներ տենց ինչի ձեր մոտ օրինակ չստացվես, նորից հետ տվեք այդ մասն այդ, որ հետո ոնց որ ցենած ամեն ինչը սովորածներ ստացվի, անիմաստ չլինի։ Իսկ պրեմիերից իմացողները նոր բան իմացան, թե չէ։ Երևի թե չէ։ Ես ծանոթ էի պրեմիերի ծրագրին, բայց էլի շատ բաներ սովորեցի, օրինակ այդ keyframe-ների, այդ կետիկների մասին, ոնց որ գիտեի դրանց գոյության մասին, բայց չգիտեի ոնց են աշխատում, այդ green screen-ը մի խոսքով շատ հետաքրքիր դաս էր։ Մերսի։ Ուզում պետքական էլ կօգտագործեք։ Երևի թե վերջ։ Մերսի որ մասնակցեցիք։ Մերսի որ հետաքրքրեցիք շատ դեսի համար։ Ձեզ էլ մերսի։ Stay tuned։ Հաջողություն ձեզ։ Stay tuned։